Սասնաց ռեդի անդամներին դատարանի նկուղում ծեցի ենթարկելու դեպքից 9 ամիս անց գործով որևէ տեղաշարժ չկա։ Որևէ անց մինչև օրս չկա կասկածյալի վիճակ, միայն կան քրեական կորցարարության որոշում եւ կան ճանաչված դժողներ։ Նախորդ տարվա հունիսի 28-ին Ավան եւ Նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի դահլիճում, այնուհետև նկուղում Սասնաց ռեր խմբի 4 անդամները՝ Արայիկ Խանդոյանը, Արեկ Գյուրեղյանը, Գագիկ Եղիազարյանը եւ Մխիթար Ավետիսյանը դաժան ծեցի են ենթարկվել։ Պաշտպանյալը հայտնել է, որ 10-20 հոգով նրան գլխի հարված, հողնաշար, ոտքեր, մարմնական վնասվածքները ֆիքսված են։ Բռնության ենթարկված Սասնաց ռեր խմբի անդամները որպես կազմակերպիչ նշել էին ոստիկանության ուղեկցող գումարտակի հրամանատար Արմեն Ղազարյանին, սակայն նա ամիսներ շարունակում էր գործով տուժողներին ոչ միայն ուղեկցել կալանավայրից դատարան, այլ նաև ներկա գտնվել նիստերի դահլիճում։ Ինչպես ես Ինեսա Պետրոսյանը բազմաթիվ անգամ նրան որ դահլիճում տեսնում էինք, փորձում էինք այնպես անել, որ նա ընդամենը չկար այս դահլիճ, սակայն արդեն իսկ չի մտնում նիստերի դահլիճ, սակայն ուղեկցում է, ես ամեն նիստին այստեղ նրան տեսնում եմ։ Եվրադատարանի նախադեպը փաստում է ենթադրյալ կասկածյալը չպետք է շփվի տուժողների հետ։ Արայիկ Խանդոյանի պաշտպանին զարգացումները մտահոգվելու տեղիք են տալիս։ Օրենքը չի կորզում եւ ընդրովի արտարատադությունը, այդ խոշտանգման բռնություն կործադրողները ոչ միայն ենթարկվեն քրեական պատասխանատվության, այլ նրանց պաշտոնները կպարծածվի, ոնց որ պարծածվեց Արմեն Ղազարյանի պաշտոնը։ Փոխգնդապետ Արմեն Ղազարյանին նախորդ տարվա վերջին տրվել է գնդապետի կոչում։ Հատուկ քննչական ծառայությունում քրեական գործ է հարուցվել պաշտոնական լիազորություններն անցնելու համար, որը զուգորդվել է բռնության կործադրմամբ։ Սա հեշտական այն հարուցված քրեական կորզն է, որը 2-3 տարի հետո նմանատիպ քննեցնելուց հետո կկարճվի, կասեն հանցակազմ չկա, ոստիկանների գործողությունները եղել են օրինաչափ։ Պաշտպանը պնդում է, որ քրեական գործը պետք է հարուցվեր խոշտանգման հոդվածով, քանի որ Սասնաց ռերի 4 անդամներին բռնության էին ենթարկել պատժելու նպատակով։